մարդիկ զարգանում են ամեն տարի ու եթե դու չես հետևում զարգացությանը, քո կյանքը անհետաքրքիր է անցնում։ Ես հայկական կալիգրաֆիայի, ապագայի կալիգրաֆիայի գաղափարն եմ հիմա փորձում զարգացնել ու գրաֆիտի եմ նկարում, բայց համը ընտրել եմ բիզնեսը իմ հիմիկվա ուսման ընթացքում, A-level-ը։ Ընդհանուր բազան շատ կարևոր է, որովհետև եթե դու գիտես մենակ բիզնես ու էկոնոմիկա, դու ունես շատ սուղ բազա, որով կարաս շառունակես, իսկ ինչքան մեծ է բազան, այնքան մեծ տուն կարաս կառուցես, ու ոնց որ երևի միակ տեղն է, որ կարամ այդ բազան ստանամ այդքան լայն։ Ես շատ քիչ եմ շփվում օտար երկրամարքանց հետ, ցավոք, ու ամեն մարդիկ ունեն իրանց գաղափարները, ինչքան հեռու է կուլտուրան, այնքան տարբեր են գաղափարները, ու երևի հավանաբար ինչ-որ մի գաղափար, որ ինձ դուր կգա, իմ մեջ կարտա այդ միանշանակ ամբողջ կյանքում։